Փոխարոցյուն եկեղեցին Խարկովի մարզի միակ հայ առաքելական եկեղեցին է, կառուցված 2004 թվականին։ Եկեղեցու Օծման արարողությունն է մասնակցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-րդ։ Այս եկեղեցին կառուցելու համար պահանջվեց 4 տարի։ Այն կառուցվել է մեր մարզի հայության համատեղ ջանքերով։ Սուրբ Հարություն եկեղեցին անկրկնելի և բացարիք ճարտարապետական կառույց է։ Աշխարհահռչակ կարմիր տուֆի շնորհիվ այս յուրահատուկ հայկական ոճով կառուցված շինությունը առանձնանում է քաղաքի մյուս կառույցներից։ Մեր եկեղեցու տարածքում տեղադրված է պարչկապ և հուշարձան նվիրված հայոց ցեղասպանության 100 ամյակի։ Նայում ես այս գեղեցիկ եկեղեցու, որը վկայում է մեր բազմադարյան պատմությունը, իր հաղթանակները և հոգիդ լցվում է հպարտությամբ։ Սուրբ Հարություն եկեղեցին այն տեղն է, որը միավորում է և խմախմբում է մեր ժողովրդին։ Սա հենց այն կազմակերպող ուժն է, որը հույս ու հավատ է ներշնչում յուրաքանչյուր հայի և այն վայրն է, որտեղ կատարվում են ծիսական և աշխարհիկ արարողություններ։